Բարև ձեզ, պարոն Դեմիրճյան, շատ ուրախ ենք, որ այսօր գտնվում ենք այստեղ, կխոսեք ինչ խորագիր եք կրում ցուցահանդեսը։ Ուրեմն այս ցուցահանդեսը վերնակերեցրինք ազատության գույները, Colors of Liberty, որովհետև արդեն ինչպես որ բոլորս գիտենք, դարի առաջ մեր հիմնակա նախարարը, պարոն Նիկոլ Փաշինյանը իր քայլը արավ, այդ ժամանակին, երբ որ Փարիզ էինք ընկերներով, դիասպարտի ընկերներով, որոշեցինք եկող դարի մի դարի վերջ Երևանի մեջ մի ցուցահանդես ունենք հեղապան ազատության գույներուն համար։ Եվ գիտենք, որ բամը պիտի փոխվի։ Եվ այսպես։ Շնորհակալություն, իսկ կարող եք նշել, ինչպիսի նկարներ են ընդգրկված ցուցահանդեսում։ Նկարները, որ կան, ընդհանուրը Երեսենք Փարիզեն եւ Փարիզեն մի խումբ արվեստագետներ կան եւ երկու ֆրանսուհիներ կան եւ Երևանեն մի խումբ ընկերներ ունին արվեստագետներ, որ աշխատեցան ազատության գույներուն ու շուրջ։ Ուրեմն հոսք դեսնենք հսկայական մի գործ, որ Գրիգոր Սիմոնյանի գործն է։ Այս մոդեռն արտեն հետո, որ մայիսներած էինք, հիմա եկանք հոպերնտմենի AGB-ի սրահով, ես ուզեցի այս անգամ 3 հատ երդասարդ արտիստներ հրավիրել, որ 22-23 տարեկան են և իրենց առաջին մեծ ցուցահանդեսի մասնակցությունն է։ Ուրեմն Գրիգոր Սիմոնյանին գործին սենք տարմությունը, ինչպես կսեն, այսօրվա երդասարդական կյանքեն առնված է, ինչպես կտեսնենք, գոշիկները, նստվածքը, այս բանի համացանցային գաբերը ինքներ աշխարհ ունի, ուրեմն այդպես։ Ուրեմն հոս մեր սիրելի Լևոն Վարդանյանին գործն է, որ նույնն է տարածություններից տարածություն։ Լևոնը բնիկս ենք ծնված է Հայաստան և տասնյակ դարիները ի վեր հիմա Գաբրի Փարիզ, մեր դիասպորացի լավագույն ընկերներն է, որ շատ խորունկ և նուրբ անցմն է գաբուդակ աչկերով, որ իր աշխարհ ունի, ասենք այս տարածությունը, որ գա իր աշխարհն է, եթե լավ նայինք, կգնանք դեմքեր տեսնել, հոս օրինակ մի աղջնագի դեմք մգա, հոստրություն մգա, հերույը բարձ գերեվի գործը, բայց եթե խորունկ նայինք, շարժումներու մեջ կյանք ունի իր գործը, իսկապես շատ կսիրեմ։ Եվ Լևոն Վարդանյանը այս գործը նվիրած է մոդեռն արտի, որ իրենց կոլեկցիոնի մեջ մտնում։ Ուրեմն հոս կտեսնենք դիասպորացի մեր խումբի արվեստագետներեն Լորան Նիսուին գործերը, որ հիմա գուզե այլևս Լորան Բոյաջյանը ստորագրել, որտեղ իր մաման հայ եղած է։ Ուրեմն Լորանը ներշնչված է ներքին աշխարհ, զույգերու մասին, սերի մասին, որտեղ իրեն համար ազատության գույները սերի հետ կապ ունի։ Եվ ես շատ սիրեցի իր գործերը, հանուր համար ինքնալ սիրահար ուզեց մասնակցել ցուցահանդեսին, գնանք տեսնել գույներու մեջի շուկը, խաղերը, շատ շարժուն գործերը, իսկապես սիրուն գործերը։ Ուրեմն այս 3 գործերը, փայլուն գործերը կբացկանին Դիբարա Ապարցյանին, որ գստորակը դիբասար, իմ ամենահին ընկերներս է, որ ծնտով Հալեպցի է, որ Գաբրի դարիները վեր Փարիզ, իր գործի մեջ շատ բան կա, կյանքի շարժումը, ժողովրդական շարժումը, ազատության գույներուն համար ինքը ուզեց ներկայացնել այս գործերը, ածևով, որ այս 3 հատը, որ կտեսնեք հոս, ստեղծագործած է Երևանի մեջ, ադիգա իր մասնավոր բան ունի, ինչպես ասենք, հադուկ շունչ ունի, որ մյուս գործերու մեջ դեռևս չզգացինք կամ չտեսանք, իսկապես կարծեմ արդեն դիբարնալ ինձի պես կուզեք, որ մոտադրենք կալ Երևան հաստատվիլ և հոս ապրիլ, հոս աշխատիլ։